Անատոլիական կրոնների եւ հավատքների հարթակի նախաձեռնությամբ տեղի ունեցավ հավատատեղերի եւ պաշտամունքի վայրերի փոխակերպումն Անատոլիայում խորագրով գիտաժողովը միջազգային մի շարք գիտաշխատողների հետազոտողների մասնակցությամբ։ Հարցին քաղաքական, ճարտարապետական, պատմական, իրավական տեսանկյուններից անդրադարձած բանախոսները ներկայացրեցին հռոմեական, բյուզանդական կայսրություններից մինչև հանրապետական Թուրքիա անկած ժամանակաշրջանները։ Օսմանագետ աստվածաբան Վանեսա դե Օբալդյան գիտաժողովի կազմակերպիչներից է։ Գիտաժողովի իրականացումը պատասխան էր երկու պատմական հուշարձանների փոխակերպման։ Հույն ուղափար Սուրբ Սոֆիայի տաճարը 2020 թվականի հուլիսին վերափոխվեց մսգիթի, որին կարճ ժամանակ անց հաջորդեց բյուզանդական շրջանին պատկանող մեկ այլ հույն ուղափար եկեղեցու՝ Խորայի Սուրբ Փրկիչ եկեղեցու վերափոխումը մսգիթի։ Այն Օսմանյան կայսրության ժամանակաշրջանում արդեն վերածվել էր մսգիթի, այնուհետև հանրապետական շրջանում թանգարանի, հիմա կրկին մսգիթի։ Անատոլիայում բազմաթիվ հավատատեղիներ, պաշտամունքի վայրեր պատմության ընթացքում փոխակերպվել են մսգիթների կամ օգտագործվել այլ նպատակներով։ Գիտաժողովի շրջանակներում տեղի ունեցավ Վանեցի Մեհմեդ Ֆաթիհ Գյուդենի հեղինակած «Լուր զանգեր» վավերագրական ֆիլմի ցուցադրությունը։ Հեղինակն այցելել է Վանի տարբեր գյուղերում, շրջաններում գտնվող հայկական եկեղեցիներ եւ վանքեր եւ ներկայացրել դրանց պատմությունը։ Վանալճի ավազանում գտնվող քրիստոնեական ճարտարապետության գույքագրման եւ արխիվացման աշխատանք եմ իրականացնում։ Նկատեցի, որ այս շրջանները, որտեղ մենք ենք բնակվում, ժամանակին շատ լուրջ հայկական բնակչություն ունեին։ Յուրաքանչյուր գյուղ, որտեղ ոտքեի դնում, նախկինում ունեցել էր հայկական անուն եւ ամենուր հանդիպում էի եկեղեցական շինության։ Վերջիվերջո որոշեցի այս շրջանում երկար տարիներ կատարած հետազոտական աշխատանքը վերածել վավերագրական ֆիլմի։ Վանի շրջանում հայկական եկեղեցիներին վանքերին սպառնացող վտանգն այնուամենայնիվ ոչ թե փոխակերպումն է, այլ բախտի քմաճուկի մատնված լինելը, իսկ մեծագույն ճշնամիները գանձ որոնողներն են։ Լուր զանգեր վավերագրական ֆիլմը լայնորեն անդրադարձել է այդ խնդրին եւ նպատակ ունի վերհանել շրջանի հսկայական հայկական մշակութային ժառանգությունն ու բարձրացնել տեղի բնակչության գիտակցության մակարդակը։ Տարիներ շարունակ շրջանում կատարածս այցերի ժամանակ նկատում էի, որ հայկական կրոնական շինություններն ավերվում եւ վնասվում են։ Փորձում էի դրա պատճառները գտնել։ Այնուհետև հասկացա, որ խնդիրը բնակչության շրջանում գիտակցության բացակայությունն է, շինությունների արժեքը չիմանալը։ Ենթադրում են, որ այնտեղ գանձեր կան։ Հասկացա, որ մարդկանց պետք է ներկայացնել, որ այդ շինությունները եւ այն փաստը, որ դրանք դեռ կանգուն են, ինքնին գանձ է, արժեք։ Վավերագրական ֆիլմի գաղափարն այդպես ծագեց։ Ֆիլմը հնարավոր կլինի դիտել տարբեր, այդ թվում նաև հայաստանյան փառատոններում։ Այնուհետև օգոստոս-սեպտեմբեր ամիսներին հասանելի կլինի բոլորին։ Վարդուի Բալյան, Սերատ Տելիոլու, Ստամբուլ, Թուրքիա։